Բանավեճի հարթակում ազգային ժողովի ընտրություններին թիվ 12 ընտրատարածքում ռեյտինգային ցուցակով առաջադրված թեկնածուներն են։ Իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության կողմից իրականացվող նախաձեռնության շրջանակներում ներկայացնում են Հայաստանի առջև ծառացած խնդիրների իրենց լուծման տարբերակները, կոչ անելով ընտրողներին լինել ակտիվ և օգտվել ընտրելու իրենց իրավունքից։ Մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապրի արժանապատիվ, իր իրավունքների մասին իմանա և կատարի լիարժեք ազատ ընտրություն։ Ոչ մեկը իրականում չի կարող հետևել և այսպես ունենալ հաստատում ընտրողի այս կամ այն քվեին։ Լսարանում ներկա գտնվող երիտասարդները ևս թեկնածուներին հարցեր ուղղելու հնարավորություն ունեին։ Բազմաթիվ հարցերի շրջանակը ներառում էր տնտեսական զարգացման հնարավորություններից մինչև արտաքին քաղաքականություն։ Երկիրը պիտի մենք հաջողենք հասցնենք տնտեսական զարգացումը, իշքա մեկ ուժեղ ենք, անկամ մեր ձայնը կլսի, բայց մենք 25 տարի շարունակ, 3 նախագահի ժամանակ է, մենք անընդհատ քայքայել ենք ինձ։ Մեր ապագան, իհարկե, մենք եվրոպական մտածողության մարդիկ ենք, Եվրոպան է իհարկե, տնտեսական մեր աճի և իրավական պետության ստեղծելու պայմանը Եվրոպան է։ Հանդիպման մասնակիցները հետաքրքրված էին նաև քաղաքական ուժերի համագործակցության տարբերակների և կոալիցիա կազմելու հնարավորությունների հարցով։ Ունենք լայն հասարակական աջակցություն, միանշանակ 50% պլյուս 1 ձայն քաղաքի Ծառուկյան դաշինքը և կոալիցիա կազմելու անհրաժեշտություն չի լինի, բայց անպայման ազգային ժողով անցած շեմը հաղթահարած ուսակցություններին անպայման կընդերկեն նոր ձևավորող կառավարությունը։ Ինչ վերաբերում է կրթության որակի բարելավմանը, ապա այս առումով թեկնածուները ևս մի շարք դիտարկումներ ունեին։ Լավ մանկավարժենա, որ լավ է սովորեցնում, բայց ավելի լավ մանկավարժենա, որը ճանապարհ է ցույց տալիս, թե ինչպես սովորեցնել։ Վերդաշինքի հիմնադրույթներից մեկը դա է, և ոչ միայն ամբողջ դպրոցում, ծանրանալ նաև ավելացրած է ավագ դպրոցում 10-11-12 դասարաններում ընդգրկել այնպիսի ուսուցիչներ, վերապատրաստել, աշխատեցնել այնպիսի ուսուցիչների, որոնք բոլոր կարողությունները ամբողջ ուժը օգտագործել հենց դպրոցում գիտելիք սովորեցնելու, ոչ թե վերապատրաստողներ։ Մեր հիմնական ծրագիր Անահիտ Բաշյանը բոլոր երևի գիտեք, մեր ուսակիցնա Անահիտ Բաշյանը ունի ծրագրեր մշակած, որ պետք է ասենք 18 դեպքում ներկայացնի ազգային ժողով, այսինքն 22 ժամը, որ մի դրուկաչապա, որպեսի դարձնվի 18 ժամ։ Հիմնակատայ ծրագրային դուրի տերը կավը բերմոլ, մեր մոտ մշակված, որոք իտ հաջողության դեպքում է բոլոր կներկայացվի։ Իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մարատ Դադունցը հանդիպումը եզրափակեց հարցադրմամբ, թե որքանով են թեկնածուները հնարավոր համարում ընտրվելու իրենց շանսը։ Իրենի նորաստեղ սերում, վերջտնեք ստերկամտության, իմ սերումը եղել է ստերկամտ, ես ուղղակի ուզում եմ ձեզ խնդրել, իսկ ինչ վերաբերում է շանսերին, սյան, որից է տարանջատումը, ուզում եմ ես կատակ ասել, որ ինձ գորիս մասմել քարավունջեցին չէ, պիտի գորիսեցին լինի, այդ հատվածականության գաղափարը մեր մեջ դեռ կա։ Իրազեկում երիտասարդներին ընտրական գործընթացների վերաբերյալ նախաձեռնության շրջանակներում ԻՏԵԿ հասարակական կազմակերպությունը նման ձևաչափով հանդիպումներ է իրականացնում նաև մարզի այլ քաղաքներում։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական աջակցություն ժողովրդավարություն հիմնադրամի կողմից։